Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Բարի երեկո, սիրելի հյուրստա հանդիսատես, կենտրոն հեռուստաընկերության եթերում դիպված բաց տեքստով հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել բարի երեկո, առավոտ լուսով Արեքակն Արդարի սպասումով։ Այսօրվա հաղորդման ասույթն է. Մեր դերն ենք խաղում Աստծո թատրոնում։ Հազար ձևեր ենք մենք այսպես փոխում, հազար դերեր ենք այս բեմում խաղում, բայց ավաղ մարդը էլի չի հասկանում, որ Աստված էր հենց այս խաղի սկզբում։ Իսկ հիմա ծանոթանանք մեր հաղորդման հերոսի դիպվածին։ Ես հաճախ եմ իմ ներաշխարից հանում, գուրգուրում մանկությանս տակուկ հիշողությունները։ Երազի թևերով ճախրում, հասնում արհեստներով ու արվեստներով ապրող իմ հայրենի քաղաք, որտեղ հանգամանքների բերումով երկար չեմ ապրել, բայց որքան էլ զարմանալի է, նրա կենցաղն ու կոլորիտը, քաղցրակոպիտ ու ախորժալուր բարբարը իմ էության բաղադրիչներն են դարձել։ Առանձնակի գորովանքով եմ հիշում մանկության տարիների իմ երկրպագուներին, Վովկային ու Սլավկային, որոնց հետ մտերմությունը բերել էր նրան, որ ես վարժ խոսում էի ռուսերեն։ Դպրոցական տարիներին ունեի տարբեր հետաքրություններ, մասնակցում էի ասմունքի խմբակի պարապմունքներին, հաջողությունների հասնում տարբեր օլիմպիադաներում, սակայն անբացատրելի ինչ-որ զգացում ինձ միշտ հեռու էր պահում ապագայի մասին որևէ բանի վրա կենտրոնանալուց։ Եվ դժվար է ասել, թե կյանքի ինչ ուղի կընտրեի ես, եթե մի օր ավարտական դասարանում էի, քայլում էի փողոցով, ինձ հատուկ մեղմ ու ամբռնազբոս ժպիտով պատասխանում հրապուրանքով ինձ ուղղված հայացքներին, և հանկարծ իմ առջև հայտնվեց մի մարդ։ Սովորական մի քանի խոսքից հետո նա բոլորովին անսպասելի գայթակղիչ մի առաջարկություն արեց ինձ։ Համաձայնեցի, հանդիպեցինք մի քանի օր անց վաղ առավոտյան, լույսը դեռ չբացված։ Բացացան քաղաքի ամենաբարձր շենքի տանիքը, որտեղ ես ըստ պայմանավորվածության հայացքս ուղեցի ծակող արևին և աչքերիցս սկսեցին արցունքներ հոսել։ Կարծում եմ, թե ձեզ, թե մեր հեռուստադիտողներին հետաքրեց, թե այդ ինչ հանդիպում էր և ինչու է արցունքները հոսեցին մեր հաղորդման հերոսի աչքերից։ Իսկ հիմա ես նրան սիրով հրավիրում եմ տաղավար, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Էվելինա Շահիրյան։ Էվելինա, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար և մեր ստեղծագործական խումբը ջերմորեն ողջունում է ձեր ներկայությունը դիպվածի տաղավարում։ Մեկ անգամ ևս ողջունում եմ։ Էվելինա, դուք այնտեղ լսեցիք ձեր կյանքի այն հատվածը, դիպվածի տեքստը, և այն ավարտվեց հետևյալ դրվագով։ Դուք պարտադրված նայում եք արևին և արցունքներ են հոսում, խնդրում եմ այս մասին։ Դա իմ առաջին դերն էր և այդ հատվածը պետք է նկարվեր առավոտ վաղ, և ես պետք է նայի երկնքին, որտեղ թռնում են աղավնիները, և պետք է ասեի, սրանք հերոսյանն էի տալիս, իրեն աղավնիներն են։ Եվ իհարկե ինձ համար շատ դժվար էր նայել, որովհետև արևը նոր էր ծագում, և երկար ես չէի կարողանում նայել, և ռեժիսորը ստիպված էր մի քանի անգամ կանգնեցնել, որովհետև աչքերիցս արցունքներ էին հոսում։ Չպետք է լիներ նման կադր, բայց ամեն դեպքում պետք է ասեմ, որ այդ ֆիլմը ինձ համար հաջողակ էր, այն առումով, որ այդ ֆիլմից հետո ես արդեն կարողացա ընտրությունս կատարել դեպի թատրոն, դեպի բեմ։
ցավոք այդ ֆիլմը չունեցավ էկրանային հաջողություն եւ հետո ինչ պատճառներով հանվեց եւ այդ կորցվեց այդ չգիտեմ այդ ժապավենը չկա գոյություն չունի արգելվեց ինչ պատճառներով հա ինչ պատճառներով ես դա չի ուզում ասել ինչ որ պատճառներով դե գիտեք այն ժամանակ յուրաքանչյուր աշխատանք դրախոսություն կար բավականին խիստ եւ մոսկվան էր որոշում պետք է գնա էկրանի վրա թե ոչ բարի քանի որ ֆիլմը չի պահպանվել Evelina Şahidan'ın arşivum pahpanvel en mi kani lusanakar yes uzume mayt lusanakar nere neyka atsnel zer uşadu çana. Hıntem diten lusanakar nere. Մի թրիչ կատարենք, մի անգամից տեղափոխվենք դրամատիկական թատրոն, որտեղ աշխատում եք։ Կեսդար։ Շուտ կեսդար։ Կեսդար ես այնտեղ աշխատում եմ, այո։ Հարցս ուզում եմ ուղղել մի լուսանկարով։ Կարծում եմ այդ լուսանկարները պատահական չեն կընտրել։ Դուք կմեկնաբանեք այդ լուսանկարը։ Խնդրեմ լուսանկարը էկրանին։ Ահա։ Ուրեմն սա իմ առաջին դերն է դրամատիկական թատրոնում։ Երկու օրվա մեջ ես պատրաստել եմ աստվածային կատակերգության մեջ շտոկ։ Շտոկի պիեսում Եվայի դերը երկու օրվա մեջ։ Ինչ պատճառներով հերոսուհին պետք է դուրս գա, թատրոնը պետք է մեկնել հյուրախաղերի եւ ես ունեի միայն երկու օր ժամանակ։ Եվ իհարկե շատ ինձ համար դժվար էր, բայց ես կարողացա ուշ հավաքել եւ կարողացա ցույց տալ, որ ես ունակ եմ եւ շատ-շատերի համար զարմանալի թվաց, իսկ ինչու Էվելինան եւ ոչ իրենք, ովքեր որ աշխատում էին։ Ընտրվեցի ես եւ ճակատագիրը ինձ բերեց Գյումրի եւ առաջի իմ բեմ ելը եղել է Գյումրի քաղաքում աստվածային կատակերգություն Եվայի դերով։ Չգիտեմ, իրավացեմ թե ոչ, բայց թատրոններում հաճախ են լինում կոնֆլիկտներ, մեղմ կամ ուժգին, ավակ եւ երիտասարդ սենդի միջեւ։ Այս դերը տվեցին երիտասարդին, այս դերը ինչ տվեցին, այդպիսի հոգեբանական վիճակների մեջ հայտնվել եք երբ ոչ, ոչ։ Ոչ, ես ուզում եմ անկեղծ լինել եւ ուզում եմ, որ դուք իսկապես ինձ հավատաք, որտեղ որ ես ասում եմ դրա մասին, ասում են, դու չափազանցնում ես, դու այդ թատրոնում ես։ Իսկապես այդ կոնֆլիկտը մեր թատրոնում չկա։ Դա երևի գալիս է ղեկավարությունից, դա երևի գալիս է մեծերից, որոնք շատ սիրով ընդունում են երիտասարդներին, եւ չկա մի երիտասարդ, որ թատրոն մտնի եւ դեր ստանձնի, որ մենք նրա կողքին չլինենք, որ մենք նրան չոգևորենք։ Դա կարող են բկայել մեր բոլոր երիտասարդ նոր եկ դերասանները, որոնք գալիս են եւ թատրոն եւ ավակները։ Այդ կոնֆլիկտը չկա։ Խաղաղ է, չգիտեմ, մեզ մոտ այդ բանը ճիշտ է դրված։ Ձեր խոսքը շարունակելով, ձեր խոսքի տրամաբանությունը Եվրոպայի այն ավելի համոզիչ հնչի, կարծում եմ պահն է երկու վկայի հիմա հրավիրել ձեր գործընկերն այդ մեկին ավակ սերնդից, մյուսին երիտասարդ, ճիշտ ընտրություն ենք կատարել։ Ես նրա սիրով հրավիրում եմ տաղավար։ Ես ոչինչ ընտրել եք, այսինքն էլ չեմ սիրում ես։ Ահա, հիմա արդեն տեսեք Խոստովանեց, ասում է չեմ սիրում, բոլորին սիրում է։ Ես եւ Էվելինա Շահիդյանը նույն հողուջրի մարդիկ ենք։ Մեծացել ենք այնտեղ, հետո Երևան ենք տեղափոխվել։ Էվելինայի հետ
ոչ միայն Էվելինայի դրամատիկ թատրոնում գյումրեցիներ շատ կային։ Ու մի օր հավաքվել էին գրիմանոցում Լևոն Թուխիկյան, Գուժմանոկյան, Էվելինան, ես, Ռուդիկ Հովսեփյան, ինչ որ անեկդոտ էին պատմում, մեկ էլ մեր տղաներից մեկը, որ հիմա թատրոնում չի, Նորայր Հովսեփյանը ներս մտավ, մի քիչ լսեց, ասեց՝ «Ի» Արա ոնց որ Շիրակի Ռազիվալկեն են գազել։ Էվելինա Շահյանը մեր թատրոնի լավագույն, հրաշալի, գեղեցկուհի դերասանուհին է։ Այդպես մի նա իսկապես գեղեցկուհի է։ Եվ տաղանդաշատ դերասանուհի է, հրաշալի խաղընկեր, հրաշալի մարդ, գեղեցկուհի, երբեք չի տարիք առնում, միշտ կիպարիսի պես այսինքն բարձրահասակ կանգնած ու գեղեցկուհի։ Դուք եղել եք նրա խաղընկերը։ Իհարկե, մինչև հիմա։ Շատ, մինչև հիմա։ Նրա գեղեցկությունը չի խանգարել խաղի ժամանակ։ Ընդհակառակը դա միշտ օգնող դեր է։ Օգնել է։ Այդպիսի գեղեցկության կողքին ինչպես կարելի է շփոթվել։ Չի կարելի։ Եվ հետո ինքը այնպիսի դերասանուհի է, որ բեմում նման խաղընկեր ունենալը անընդհատ օգնող միջոց է, որովհետև իր հայացքը, իր խոսքը, իր կերպարի ըմբռնումը, իր իմպրովիզներն անգամ, օրինակ Չաո ներկայացման մեջ շատ փոքր դեր էր, խոսքերով քիչ դեր էր, անընդհատ կա, բայց խոսքերով քիչ դեր էր։ Հիմա եթե ներկայացումը նայեք, հիմնականում մեզ դերակատար ինքն է, որովհետև այնպիսի հրաշալի իմպրովիզներ է արել, որ մտել է ներկայացման մեջ և մենք կարծում ենք, թե դա սողաժոնն է գրել։ Էվելինան այդպիսի դերասանուհի է։ Մենք ամբողջ թատրոնով բոլորս շատ սիրում ենք Էվելինային, շատ հարգում ենք, հարգում ենք Էվելինայի ընտանիքը, հատկապես ամուսինը, որ հրաշալի մարդ էր, շատ արժանապատիվ հրաշալի մարդ, շատ էինք հանդիպում, շատ էինք սիրում, և զավակները, և թոռները Էվելինայի, ոնց որ թե մի դաջվածքով դաջված լինեն, բոլորը գեղեցիկ են, շատ իրար նման, մի դաջվածքի, եթե ստեղ կան, հիմա որ նայեք, ամեն մեկը հրաշքներ են։ Էվելինայի դուստրը այստեղ է և թորնիկ այստեղ է, ես ուզում եմ ոչ ունենք և ծափարեն։ Նայրային թորնիկին տեսա։ Եվ քանի որ Էվելինան արվեստների և արհեստների քաղաքից է, դրա համար անպայման ինքը պիտի դերասանուհի դառնար։ Եվ հիմա ես համոզված եմ, այն զգեստը, որ իր վրա է, համոզված եմ ինքնա կարել, որովհետև շնորհքով մարդը ամեն տեղ շնորհքով լինում։ Դիզայնի, Էվելինայի սեղանը, որ Էվելինան կցում է, այդ սեղանը աչքի սեղան է, աչքերով ենք մենք ուտում այդ սեղանը, որովհետև այնքան գեղեցիկ է։ Ավակ սերունդը որոշել է ավարտել այս պահին հաղորդումը, ամենից ուզում է ասել, որ մենք դի ավարտենք այս պահին։ Ավակ սերունդը հարցերը լուծեցի։ Խնդիր չունեմ, իսկ հիմա… Ես որպես երիտասարդ սերնդի ներկայացուցիչ կարելի ասել մոտ 10 տարի ինչ շփում ունեմ Էվելինի Բանդնայի հետ, հիացած եմ ու մի ստեղծագործություն կա Էրնեստ Հեմինգուեյի «Праздник, который всегда с тобой»։ Տոն, որը միշտ քեզ հետ է։ Տոն, որը միշտ քեզ հետ է։ Ես կարող եմ այդ խոսքերը ասել, տոն, որը միշտ մեզ մոտ է, մեր թատրոնում է, դա Էվելինի Իվանովնան, որովհետև իսկապես ամեն օր չեմ զլանա ասել, որ հիանում եմ, զարմանում եմ ու օրինակ եմ ձեզնից վերցնում Էվելինի Իվաննա, թե ինչպիսի կին պետք է առաջին հերթին լինել, թե ինչպիսի մայր, տատիկ, արդեն նաև դերասանուհի, բայց կին տեսակը, որը դա ներքին կուլտուրան, այդ հմայքը, դա արտաքինը չի միայն, հավատացեք, կան մարդիկ, ովքեր էլի շատ գեղեցիկ բնատուր գեղեցկություն ունեն, բայց այդ փայլը, այդ շիկը, այդ լոսկը իրանց մեջ չունեն, իսկ դա հաստատ Էվելինանա, ձեր ներքին այդ պայծառությունից է գալիս, ու ես ամեն վարկյան ուզում եմ ձեզնից սովորեմ, որովհետև շատ անգամ ես մոտ լինում եմ, ես հենց արագ-արագ գալիս եմ թատրոն, փորձի մազերը, ինչ-որ կիսատ հավաքած, ինչ-որ տնից, երեխաներից թողած գործ կիսատ, մեկի տեսնում ես սենյակներից մեկի ծայրում Էվելին Իվաննա, հենց կանգնած է, իրաց շքեղ մազերով, աչքերը փայլում, ասում, Էվելինան ասում, ո՞նց եք դուք այդքան կարողանում միշտ տենց սիրուն լինել, որտեղից ձեզ այդքան ուժ եղան դուք։ Ես ուզում եմ այս տրամադրությունը շարունակել, Էվելինա, քանի որ վերջերս մի շատ գեղեցիկ տոնական երեկո էր դրամատիկական թատրոնում, երիտասարդական թատրոնում, դուք բոլորդ շատ հետ ներկա եք, Էվելինան ցանկություն հայտնեց տեսնել գոնե հատվածներ
այդ երեկոից նա դեռ չի տեսել, նա եղել է բեմում, հուզված, շատ բաներ գուցե եւ չի հիշում, այնքան հուզված էր, եւ ես խոստացա, որ այսօր մի քանի հատված ես այդ երեկոից կցուցադրեմ։ Էվելինա ջան, ես իմ խոստումը կատարում եմ, դիտենք մի քանի հատված Էվելինա Շահյանի հոբելանական երեկոից։ Միշտապեք Էվելինա, ես ամբողջը Բայց շնորհակալ եմ ամբողջ երեկոն, որ նկարանել մեր ստեղծագործական խումբը, նվիրում եմ այսօր Էվելինա Շահյանին։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ։ Էվելինա, երեկո ավարտին դու մի գեղեցիկ բանաստեղծություն կարդացիր, ում բանաստեղծությունն էր դա։ Էլիտա Հարությունյան, երիտասարդ բանաստեղծուհի։ Քանի որ երեկոն ավարտվեց այդ բանաստեղծությամբ, խնդրենք Էվելինա Շահյանին ներկայացնի այդ բանաստեղծությունը։ Ուզում եմ ներկել գիշերը իմ հորինած գույներով, ուզում եմ երգել իմ սերը լրիվ ուրիշ խոսքերով, ուզում եմ, որ իմ առավոտը դառնա կիտրոնի պես դեղին և ամառային անձրևը տաք ու շաթափվի իմ պատուհանին։ Ես ուզում եմ երբեք չհոգնել, ուզում եմ սիրել, աղոթել, սպասել, ուզում եմ երկինք սավառնել և ճակատագրի գաղտնիքը գտնել։ Ես ուզում եմ, որ ծիածանը արևի նման միշտ բացվի և երիցուկը սիրում է անընդհատ ասի։ Ես ուզում եմ, որ խենթ լինեն ընկերները բոլոր և զավակներս ինձ հարցնեն, բայց ինչպես, բայց ոնց, ամեն օր։ Ես ուզում եմ էլ երբեք չկորցնել և հինը բնավ չհիշել։ Ես ուզում եմ ներել սովորել և հինը բնավ չհիշել։
Ես ուզում եմ ներկել գիշերը իմ հորինած գույներով։ Ես ուզում եմ երկել իմ սերը լրիվ ուրիշ խոսքերով։ Ես ուզում եմ, ուզում եմ, ես ուզում եմ ամբողջ հոգով։ Բրավո։ Իսկ հիմա ես այս տողերի հեղինակին եմ հրավիրում տաղավար։ Անկեղծ ասած, շատ զարմացա, երբ ինձ հրավիրեցին, որովհետև մենք բոլորովին վերջերս ենք մտերմացել և Էվելինան տան անկյունում գտել է իմ փոքրիկ ժողովածուն վանաստեղծությունների և կարդացել մի քանիսը և որոշել, որ հոբելյանական երեկոյին դրանք պետք է հնչեն։ Դա իհարկե մեծագույն պատիվ էր ինձ համար, հաճելի մի փաստ էր ինձ համար, դա անկեղծ եմ ասում։ Եվ վերջին բանաստեղծությունն էլ շատ հուզեց ինձ, որովհետև ես ուզում եմ, որ բոլորը ցանկացած տարիքում ուզենան, դա բավականին առողջ բան է, երբ մարդ ուզում է։ Մենք ուզում ենք, բայց չենք կարողանում, ի՞նչ անենք։ Եվ այսօր ես մաղթանք եմ գրել Էվելինային և ուզում եմ այսօր նվիրել ձեզ։ Վայ, շնորհակալ եմ։ Զգացմունքների ու կրքերի կուլիսներից բերում եք սեր ու նվիրում այն ձեր սրտից։ Բերում եք դուք դերեր ու ժամանակ, կենսագրություն, արցունք ու հաղթանակ։ Դուք գեղեցիկ եք միշտ, ինչպես սպասված գարուն։ Ձեր աչքերից գերող միշտ սեր է լուրթափվում։ Թատրոնը, որ վաղուց դարձել է տուն, սիրում է ձեզ, նոր դեր է միշտ սպասում։ Ինչքան սիրուն եք դուք, երեք, այսօր և միշտ, թող ձեր կյանքում երբեք չհանդիպեք էլ վիշտ, մայր, կին, տատիկ, ընկերուհի, բայց կարևորը դերասանուհի։ Շնորհակալություն Էլիտա։ Էվելինա, դուք ունեք կյանքում որևէ մեկը, գիտեք որևէ մեկին, որ ավելի հաճախ ձեզ զանգահարում է, շնորհավորում է, ձեր ողջությունն է հարցնում, բայց պակաս հաճախ հանդիպում ձեզ։ Դե իհարկե։ Շատ են նրանք, թե։ Կան, եւ այդպիսին կան, եւ այնպիսին կան։ Որ ավելի հաճախ զանգահարում են, բայց չեն հանդիպում։ Ավելի շատ զանգահարում են, չեն հանդիպում, ավելի շատ հանդիպում են, չեն զանգահարում։ Բայց երկրորդ հարցը տամ, այդ զանգահարողը տղամարդ է նախ։ Ահա։ Ձեր հասակակիցն է։ Ահա։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ավելի լավ է հրավիրեմ տաղավար և հարցերով չտանջեմ Էվելինա Շահիրյանին։ Ես նրան սիրով հրավիրում եմ տաղավար։ Ուխնամ դերերքերի։ Մերսի, մերսի, շնորհակալ։ Մի դասարանում երկար ժամանակ սովորել ենք, նա շատ գեղեցիկ էր, մեծ աչքեր, արտահայտիչ էլի ուներ։ Բոլոր մեր տղաները իհարկե սիրահարվեցին, նա նստում էր վերջի նստարանում, մի որոշ ժամանակ հետո ես նկատեցի, որ այդ տղաների վիզը մի քիչ ծռվել է, էլի, միշտ հետևեին, նայեմ, հետո կամաց… Ձեր վիզը ոնց է, ծռված… Հիմա նորմալ է, ես այն ժամանակ ուրիշ մի աղջկա էի սիրում, նու կարելի է ասել, ոնց որ կա Բուրիդանը Վասիլ, էլի, մեկ Էվելինային էի նայեմ, մեկ իրան, սենց բանի մեջ էի, հա… Հատկապես վզի պահը շատ հետաքրքիր է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, քանի որ խոսքը դասարանի մասին է, դասարանցիների, այնպեսի տպավորություն չունի, որ Էվելինային միայն տղաներն են հիշում, վզները ծռված և այլն, Էվելինան հիշում է նաև իր դասընկերուհիները։ Ահա։ Ես ձեր դասարանից ևս մեկին, դասընկերուն, ուզում եմ սիրով հրավիրել տաղավար։
Ռիզելդա, դուք դասավանդում եք բեմական խոսք այն ստուդիայում, որ ստուդիան, որ ավարտել Էվելինա Շահիրյանը, ճիշտ է? Այո, այո. Էվելինա Շահիրյանը առանց ստուդիա ավարտելու էլ բնածին դերասանուհի էր, ես կարող եմ ասել. Ես աշխատել եմ և Թատերական ինստիտուտում, աշխատում եմ և Մակավարժական համալսարանում. Շատերին գիտեմ, որոնց կարծես զորով ենք դարձնում դերասանուհի, բայց Էվելինա Շահիրյանը դեռ մանկության տարիներից, իսկ մենք արդեն կես դարուց ավել ընկերություն ենք անում, դա ինձ համար շատ սուրբ զգացմունք է ընկերասիրությունն ու թատրոնը։ Եվ մեզ ավելի շատ իրար հետ կապեց թատրոնի սերը։ Շատ են խոսում գեղեցկության մասին, ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել նրա աղաբնավորության մասին, նրա ընկերասիրության մասին, նրա նեղությանը հասնող աղջիկ էր։ Ես երկար տարիներ պարկել եմ Գիպսի մեջ, ոչ միայն Լուիզա Սամվելյանը, շատերը, Էվելինան այնպիսի ծանրոցներով էր գարից, որ բավարարում էր բոլոր հիվանդներին։ Անկեղծ ասեմ. Եվ ես կարող եմ ասել հիմա Մայակովսկո խոսքերով «Գոտատգոդը Ռասի, տվայի մոլոդոսի, գոտատգոդը Ռասի, տվայի բոդրոսի» ու թող քո այդ ջերմությունը տարածվի միշտ մարդկանց, որովհետև դու իրոք շատ մեծ ռիսկ ես տալիս նաև իմ ուսանողներին, Էվիգրան, իրոք անկրկնել ես, և միշտ քո խոսքը լինում է վարակիչ իմ ուսանողների համար էլ, նրանք սրտատրոպ սպասում են քո գալուն, և ես կարծում եմ, որ հանձինս քեզ մենք ունենք մի շատ լավ բարեկամիր, հրաշալի դերասանուհու, հրաշալի ընկերոջ։ Մերսի։ Այնուամենայնիվ մի հարց եմ ուզում տալ, Ռազիկն ասաց, որ բոլոր տղաները սիրարված էին Էվելինային, իսկ աղջիկները չէին խանդում, չէին նախանձում, որ բոլոր տղաները սիրարված են Էվելինային։ Ես գիտեք ինչ կարող եմ անկեղծ ասել, որ Ռազիկը մի քիչ քուարկեց իրեն հիմա, ինքն էր սիրահարված։ Բայց գիտեք ինչու մենք չենք նախանձում Էվելինային, որտեղ ինքը իրոք բնությունից տրված ինչ-որ մի եզակի, եզակի գեղեցկություն ուներ, եզակի անձնավորություններ, տեսեք չենք ասում մաթեմատիկա, ես ու ինքը գիտենք։ Ես կարող եմ ավելացնել, եթե հեռավորությունը շատ մեծ է լինում, խանդ ու նախանձը գուցե փոքրանում են։ Այնքան գեղեցկուհի էր Էվելին անդասարանում և այսօր տաղավարում և թատրոնում և Երևան քաղաքում նախանձողներ չունեք Էվելինը, տարածությունը շատ մեծ է։ Բարի, շնորհակալություն, կարծում եմ հիմա ճիշտ ժամանակն է լսելու Երևանի պետական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավարի խոսքը, ողջույնը։ Հիմա ես մի տեսայուն թե եմ ուզում ցուցադրել, որը պետք է ունենա այս տաղավարում շարունակություն։
Քանի որ Էվելինան սիրում է ամեն ինչ մինչև վերջ հասցնել եւ դա նրա կարևորագույն հատկություններից մեկն է եւ մասնագիտական եւ մարդկային առումով նա ոչինչ կիսա թողնել չի սիրում սա շատ կարևոր հառանձնահատկություն է եւ նա հասցրեց այո եւ նա այո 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 Եվ նա հասցրեց անգամ մեկ օր հետո բերել իմ քողը եւ քանի որ ես ցանկանում եմ որ Էվելինա Շահիրյանական այս տեսակը մարդկային այս որակը իսկապես շարունակվի ու շարունակվի սերնդե սերունդ հավերժանա որ կան հնարավոր է Այդ իսկ պատճառով որպեսի հանկարծ փոքր Էվելինա Շահիրյանը հանկարծ ուշացնի մեծ Էվելինա Շահիրյանը քողը ես արդեն հիմիկվանից բերել եմ այդ քողը Մի զարմանալի բան, թե կանայք, թե տղամարդիկ, թե արվեստի գործիչները, թե թատերագետները, երբ խոսում են Էվելինա Շահիրյանի դրասանական հմտությունների, մասնագիտական կարողությունների մասին, առաջին հերթին խոսում են կանացի հմայքի մասին։ Անգամ մասնագիտական տեքստերում կան տողեր կանացի հմայքի մասին։ Ճիշտ ասած մտածում եմ Սայատնովա ֆիլմում, երբ որ նկարահանվել է Մեսելի Մետաքսեն, Ես չգիտես ինչու պատկերացնում էի, որ Մետաքսայի փոխարեն կարող էր լինել Էվելինա Շահիրյանը, համաձայն եք ինձ հետ։ Այո, հիանալի։ Մետաքսան շատ գերեզմանի։ Հիմա ես ուզում եմ այդ չիրականացված պահը իրականացնել այսօր տաղավարում մեկ այլ ձևով։ Գիտենք հատվածը ֆիլմից և շարունակենք։ Բայց Այս գերեզմանին իմ դուստրն է։ Մաշալլահ, այ մաշալլահ, ձեզանից նա, ով այստեղ է վերդ, նրա պատվին մի գեղեցիկ երկ հորինի, հաղթությունը նրան։ Ընդունելի է, ամիլախվար պաշայի պայմանը արդար է, աշողը թե գոզալի գեղեցկությունը չկարողանա գովաբանել, Այն աշուղությունը նման է անաղուն ջրաղացի։ Ես աշուղի չեմ հրավիրել այսօր, այսօր ես բանաստեղծին, որը պետք է գովերքի Էվելինա Շահիրյանին, հրավիրում եմ տաղավար։ Ես որպես Էվելինա Շահիրյանի եւ ընկեր եւ բարեկամ եւ որպես բանաստեղծ եկել եմ ծրարով։ Ես դա կնվիրեմ ձեզ եւ կարծում եմ որ փոքրինչ կբացի այն ֆենոմենը, որոնց շուրջ այսքան մարդիկ գլուխ կոտրուկ են անում։ Թեկուս անցնի 1000 տարի դու կմնաս միշտ քեզ նման ու աննման նուրբ հումորով ու ժպտերես քո զարյութի պահին անգամ միշտ լավատես ընդ միշտ բարի թեկուս անցնի 1000 տարի հիմա տագնա երկու տագնա Էվելինա Շահիրյանի դիպված հաղորդման արթիվ թե մի օր կանչեն քեզ վերևներից
հերիքի ասեն, ելնես մի վրաս, ճահել դերերում, բեմում թարվրաս, տատիկի դերես արդեն խաղան։ Թե վտանգավոր եղավ մերժելը, քո այդ աղջնակի քնքուշ նազանքով, միշտ ճահել, ժպտուն, գերող նայվածքով, գայդին գյումրեցու, սուրմիտ պահվածքով, ասեն տատիկի դերես խաղալու, կասես աղջնակս, այդ դժվար պահին, ինչ ես անելու։ Խաղալու եմ։ Իսկ ձմեր պապից այսպիսի պայման, հենց ձյունանուշիկ դու ինձ հետ խաղաս, ժողովրդական իսկույն կստանաս։ Որ ես քեզ անպայման ցանկանում եմ, որտեղ դու շատ արժանի ես։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մի տեսանյութ եմ ուզում ցուցադրել, այդ տեսանյութը մենք վերնագրել ենք երազում և արթմնի։ Խնդրեմ տեսանյութը։ Եվելինա, մեր տաղավարում նստած է մեկը, նայլ քեզ համար անակնկալ ունի, խնդրեմ խոսափողը տրամադրեք։ Հրաշք տղա, հրաշք մարդ։ Այսօր ես եմ անակնկալ պատրաստել, այնպիսի անակնկալ, որը տարբերվում է մյուս անակնկալներից շատ խիստ, ինչու որովհետև այստեղ այն տարիների ձայնագրություններն են, որտեղ Էվելինա Շահերյանը կատարյալ ներկայացնում է այն ներկայացումները, այն դերակատարումները, որոնք գուցե այսօր այլևս չեն բեմադրվում, որոնք մեծ հիշողություններ կարտնացնեն Էվելինա Շահերյանի մոտ։ Այն սիրով ուզում եմ նվիրել, իդեպ կան ներկայացումներ, որ ես դեռ 10 տարեկանից եմ լսել, 10 անգամ, 20 անգամ լսելուց չեմ հագեցել, որովհետև իսկապես ձեր խոսքը շատ գեղեցիկ և շատ հարուստ և սրտին հասնող։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ, շնորհակալ։ Շատ շնորհակալ։ Դիտում ենք հաջորդ տեսանյութը։ Thank you.
Հետադարձ կապը շարունակվում է նաև այսօր դիպվածի տաղավարում։ Դեմ ճիշտն ասած 15-ամյակի կապակցությամբ է Էվելին Շախիրյանին, թե 20-ամյակի։ Բայց ես կարծում եմ, որ ոչ թե կոմպլիմենտ եմ անում, իսկապես ես տենց եմ մտածում, որովհետև ինչպես իրան հիշում էի, երբ որ մտա առաջի անգամ դրամատիկական թատրոն, առ այսօր ինքը չի փոխվել։ Այդ նշանակում է, որ կյանքը գնում է առաջ, բնականաբար, բայց այն ամենը ինչ որ հարցերում հապաղում է և դա շատ ճիշտ է։ Էվելինի հարցում ինքը հապաղել է ու ճիշտ է արել։ Ինչու, որտեղ ինքը շատ անելիք ունի, պետք է հասցնի այդ ամեն ինչը անել։ Ուրեմն ժամանակը դեռ կա, ուրեմն պետք է հասցնես անել։ Քանի որ դրամատիկական թատրոնը հայտնի է նրանով, որ մենք միշտ իմպրովիզացիա ենք անում և դրանով էր առավելությունը մեր թատրոնի, հիշում եմ այսպիսի մի դեկ, եթե հիշում եք որևէ մեկը, եկեք անկեղծ խոսենք, ներկայացումներ խաղում ենք, ես, Էվելինը, բոլորը, և այսպիսի մի տեսարան կա, երբ որ գլավ տուալետի մասին խոսքը, դե պատկերացեք, ընդ գլավ տուալետ, ուրեմն ես դուշ համբոնեմ, ընդեղ ցնցուղ գագո կա, չընդենեմ ինչ կա, և այն ունիտազ վալոտ կա, և այն, դե գլավ տուալետի մասին խոսքը, հիմա պատկերացրեք, տեսարաներ, որ ես ուրեմն արդեն մի տեսարան, որ մենք բոլորս բարեկամներ ենք դարձել, իհարկե կեղտ բարեկամ, որ բոլորս ժպտերես ենք իրար հետ, և ինչ-որ մի տեղ ամեն մեկս փորձում ենք սիրաշայել, և ինչ-որ մի տեղ, երբ որ ես մոտենում եմ և սիրաշայում եմ, Էվելին Շախիրյանը ասել շուր էր գալիս արհամարական, ասում էր, ֆի, ու շուր էր գալիս, դրա վրա ուրիշ բան չգտա, այդ ժամանակ իմպրովիզացիան կար, ես դրա մեջ ասեցա, վայ, քրվեց, դալիճը հրհրաց, դες մի քանի անգամ խաղացեց, երևի Էվելինին թվաց, որ դա հետաքրքիր չի, ու մյուս անգամ, հաջորդ անգամ, որ ինքը շուր գար ու էֆեկտով ֆին աներ, այդ ֆին չարեց, նայեց, շուր եկա, պաուզա, այդ րոպեին ինչ պետք է անես, ես սենց արեց, լռեց, ուրեմն հաստատ մտում քրվեց, դրանց ռեակցիան արել ինձ, մի բան էլ ասեմ, սա արդեն Էվելինի բնավորության մի հետաքրքիր գծի մասին։ Ուրեմն մենք գնացինք Ֆրանսիա, գնացինք ճամփորդության, Էվելինի ժամանակ այն ժամանակ մեծ պրոբլեմ էր, ինքն անպայման ուզում էր աչնակի համար իր դպրոցական ինչ ավարտական զգեստ առներ, ընկերք դե պատկերացրեք, Ֆրանսիայա պիտի որ ամեն ինչ լինի, այնուամենայնիվ ամենակարևոր բանը չկար, իսկապես ման եկանք բոլոր խանութներում չկան, այդ ժամանակ էլ Էվելինը ասում է, ախ այստեղ քերիսներ, մենք կգտնենք ամեն ինչ, քերիսներ, մենք անդադար ասում ենք, լավ քերիս չկա, ուրիշը չի կարող օգնի, ախր քերիս լավ գիտի, ես քաղաքը ամեն ինչ կգտնենք, քերը չկա, վերջը մի օր մեկը եկավ, ասեց, ինչ որ մեկը քեզ արձում, Էվելիկո, շուրեկան քերը չէր, կին էր, ասեց, Էվելին գալեմ դեսնեմ, ասեց, ինքը հա Էվելին սենց արեց, ես Մարսելիայից նոր կուկամ, ձեր քերիկին բաչի կբերել եմ, ես մենք ծիծաղեցինք մի քիչ, բայց դե գիտեք, դերասանները մի քիչ թունոտ մարդիկ էր, և կարող է այդ բանի վրա անցնեին մարդու, բայց Էվելինը հետաքրքիր զգացողություն ուներ, շատ ճիշտ, և երբ որ մենք հետ էին գալիս արդեն Մոսկվայով, ոնց որ հակառակ լիներ, այդ Տամաշնյան մեզ քրքրում էր, ճիշտ ասես քրքրում էր, ու ամեն մեկը մի 5 րոպեի փոխարեն 10-15 րոպե անցնում էր, 20 րոպե անցնում էր, Էվելինն էլ երկար-երկար պահեցին, ինքը ասես անցավ սախ, բոլորս ասեց, հետո ասես պրծա, տարա, անցկացրեցի, բոլորս ասես արմուծը, դե ուրեմն ինչ բան են տանում, ասես ինչը, ասես քերիս պաչիկը, Thank you.
Ասպաստա, Էվելին ջան, շատ երկար տարի ապրես և շատ հետաքրքիր ինֆորմացիա եմ լսնես քո կյանքը, որպեսզի նման հանդիպման ժամանակ շատ ու շատ հետաքրքիր պատմություններ լինի պատմել։ Շնորհակալ եմ։ Եվ բոլորդ լինեք իմ կողքին։ Շնորհակալ եմ։ Դրվագներ ներկայացումներից Էվելին Շահիրյանի մասնակցությամբ։ Խնդրեմ տեսանյութը։ Էվելինա, մի տեսանյութ եմ ուզում ցուցադրել, թե ում է նվիրվում կհասկանաք թե դուք, թե մեր հյուրերը և թե մեր հեռուստադիտողները։ Դիտենք տեսանյութը։ Երբ տխրությունն ակամա իմ հոգին է պարուրում ու իմ պաղած աչքերի մեջ լուր արցունք է հայտնվում, մի անգամից քեզ եմ հիշում ու կարոտում, հասկանալով ու զգալով, որ ինձ հետ չես արդ վաղուց։ Ել շատ սիրել ես, ու ես էլ քեզ անսահման։ Ես լուրի մեջ տանելու եմ կարոտները բունդրած, կարոտները, որ խաչի պես ցավեցնում են մարմինս։ Կուզեմ գոնե մեկ անգամ էլ համբույր թողնել քո այտին, ձեռքդ շոյել մեկ անգամ էլ, որ ջերմանա իմ հոգին։ Էվելինա ջան,
Ես հիմա մեկին եմ ուզում հրավիրել տաղավար, որի անունը խորհրդանշում է հայկական էստրադան։ Ես տաղավար եմ հրավիրում Ռայսա Մկրտչյանին։ Շատ-շատ եմ սիրում Էվային, ես իրեն Էվա եմ միշտ ասում, և չէի կարող իմ մասնակցությունը չունենալ այս գեղեցիկ երեկոյին։ 70-ական թվականներից Էվելինան հայտնվեց և հեռուստատեսությունում որպես հաղորդավար, և ֆիլմերում, և հեռուստատեսային թատրոններում, և ես միշտ հետևել եմ իրեն, և անչափ ինձ դուր է եկել իր կերպարը։ Շատ կանացի, շատ գեղեցիկ, այստեղ բոլորը խոսում էին իր գեղեցկության մասին, կարելի ամփոփել մեկ բառով, ասել, որ մեր հայկական Բարբին է, որը այդ այո, և իր կերպարը մինչև հիմա նա պահում է, և կարծում եմ, որ շատ երկար տարիներ դեռ ինքը կմնա այդ որակի մեջ։ Դու Անուշիկ աղջիկ ես, կինես։ Ուտեմ աղջկա կերպարը, ես եղել եմ նաև ականատես Զեմբանին, ինչպես են իրեն ասենք դրսում, երբ որ մենք միասին քայլում ենք, ինչպիսի ջերմությամբ, ինչպիսի խոսքերով, ինչքան են սիրում ժողովուրդը իրեն։ Եվ ամենակարևորը ես մի բան ասեմ, չտեսնված հումոր ունի, և ցանկացած որևէ հավաքի ինքը կարող է այնպես մի տրամադրություն ստեղծել իր Գյումրիի այդ բարբարով, հրաշալի, որ ուղղակի կարելի հիանալ իր այդ տաղանդով, որը որ մի խոսքով Էվայի մասին միայն լավը կարելի է ասել։ Ես շնորհավորում եմ ջանս, ես շատ ուրախ եմ, որ ես գեղեցիկ երեկո է քեզ նվիրված, ես շատ սիրում եմ քեզ, ես շնորհակալ եմ ջանս։ Ուզեմ նորից աշխարհ գալ, ուզեմ նորից մանկանալ, քնքուշ սիրել ու սիրվել, ինքնամոռաց նվիրվել, նորից փոքրիկ մեր բակում, խաղեր խաղալ մանկական, ու մանկացած քուն մտնել, քնքուշ գրկում այրական։ Կուզեմ նորից մանկանալ, երկնքից աստղեր ցանկանալ, ծառավքերի հետ ճախրել, նորից դպրոց հաճախել, դարերը նոր ճանաչել, տղաներից ամաչել, իշելներում Եկավ պա, որ պետք է հիշեցնեմ այսօրվա հաղորդման ասույթը։
Մեր դերն ենք խաղում Աստծո թատրոնում, հազար ձևեր ենք մենք այսպես փոխում, հազար դերեր ենք այս բեմում խաղում, բայց ավաղ մարդը էլի չի հասկանում, որ Աստված էլ հենց այս խաղի սկզբում։ Մեր աղոթքն ավարտվեց, բայց ոչինչ հենց այնպես չի ավարտվում։ Շնորհակալություն, մի շնոր հանդիպում։ Ինչ ոչինչ չի ավարտվում, չի ավարտվում։